Պարոն Նահապետյան, երկու հարցերին էլ կարող եք հարցը տա։ Կարելի է, հա։ Ուրեմն ես Արմեն Ֆարմանյանի հայրն եմ։ Բնակվում եմ Սեբաստիա Մալաթիա թաղամասում, Մալաթիա հիվանդանոցի մոտ։ Դեպքը ես չեմ մասնակցել, չեմ տեսել, ասենք, որը ոնց ա եղել։ Փաստերը կան, որ այդ մեքենայի վրա դրած, որ տանում են, դա իմ որդին է, Արմեն Ֆարմանյանը։ Դաժե կանգնացրել են, չեն թույլատրել, որ մեքենան բռնել են, իջացնել են, որ չտանեն հիվանդանոց։ Միգուցե այդ երեխան, այդ տղան 33 տարեկան սաղ էր մնում։ Դա է այդ գաղտնիքը, գոնե մեկն ու մեկը 17 տարի անցել է։ Մենք էլ ներվեր ունենք, մենք էլ մարդից ենք ծնվել։ Վեցը որդի ունեմ, թոռներիս հետ, սաղն էլ Հայաստանի Հանրապետության համար եմ։ Այո, պահել եմ Հայաստանի Հանրապետության համար։ Ես վերջում էլ Արմենս ծնվավ, թոռնիկ ունեմ, ծոռ, այսինքն, ծոռ եմ ունեցել։ Աստված բոլոր երեխեքին նայի։ Շնորհակալություն։ Հաղթելու ենք ու կհաղթենք։ Շնորհակալություն։ Համեցեք, պարոն։